Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման երկու ունգեր, մի խոսքով, գնացինք առաջ. Արա երկու ունգեր են ելում, ոպշում ես մեկը որի ձևի բոզերը ստիպ ալնում, են մեկն է ժաշտելու վրա ես ավորել ու ժաժը տալի։ Ոպշում, ասում է ինչ կա, աղպեր արասում է ինչ պտի ելնի։ Երեկ ասում է մետ բարում նստաց էի վիսկի էի խմում, արասում է մետ թույն պուց եկավ նստավ կողս, ասում է բա հետո, ասում է հետո որն աղպեր կոկտել հյուրասիրեցի չմերժեց, ասում է հը, ոնց որ թեման բաց ցեփի ինչ ասում կլիրը անում է պիցում է դու սկսում է ժաշտել, մալը պատմի հետո հետո, մա դե հետո որն աղպեր ասում է, պաշվանք իրար հետ մի քիչ, ասում է դրանից հետո բան արինք, համար վեկալանք հելանք հյուրանոց, ասում է ավելի արագ ասնում ժաշտելը, բան ասում հետո հետո, ասում է դե հետո որն աղպեր, պաշվանք պաշվանք, դոշերը մի քիչ պաչեցի, բան ու սկսա քուներ սրան, այս ժաշտվող ընգերը ոպշով շունչը պացնում, սարագ ասնում ավելի, ասում է հետո մեկ էլ համարի դռան զանգը տվին աղպեր, որ ասում աղպերական խնդրում եմ այդ դուռը չբացես թո պրծնեմ։ Երկու ունգերուի խոսում են իրար հետ, ես մեկը մեկին ասում աղջի գինեկոլոգիս մոտ էի գնացել, եկա տենամ ինստագրամով ինձ գտել է պատպիսկայ ատվել ոպշում, մարը չեմ հասկանում էդ համբալը էլ ինչ հա ուզում տենա։ Երկու ունգերուի խոսում են իրար հետ, ես մեկը ասում աղջի մարդը սնձի մի հատ 1000 պատճառ թե ինչու եմ քեզ սիրում վերնագրով գիրքը նվեր տվել, ասում է բա հետո, ասում է հետո այդ գիրքը բացեցի տենամ փազլ է ոպշում, մաները պետք է հավաքեմ, ասում է բա հետո հավաքեցի, ասում է հա աղջի հավաքեցի տենամ ծծերս է, շատ ռոմանտիկն է այդ տավարը։ Ընգեր ընգերոջը պատմում ասում է աղբեր մոտեցա նստեցի մետ աղջկը կողք, ուզում էի հետը ծանոթանեմ մի սկսով գորալ, հիստերիկան էլ թե ռադդ քաշիստի ծար էսի կանան զուգարանն է։ Ես ընգերը զանգում անգերոջ ասում ապե ինչ կա բաս, մարա բան չէ ընգեր, փիսը զբաղված եմ, ասում էդ ինչ ես անում որ, արա ասում է երբ որյակների հետ սեքսով եմ զբաղված, ասում է իյա լավ էլ գործ ես, արա ասում է լավն են գոնե, արա ասում է վիշի ընգեր, սրանից ենյան էլ բան չկա, արա ասում է բա ոնց ես տարբերում իրարից, ասում է բայց ինչ կա չտարբերելու աղբեր, անուլի մազերը կյաժ ես գա գոնե լավ աստ կլիր ունի։ Երկու ունգերուի խոսում են իրար հետ, ոպշում ես մեկը մեկին ասում է լսի մարդս որիս քունումը, ընթացքում պայտեքսը ստորմուզ է տալի, սկսում է մարմինս համբուրել, սիրել, շոյել, մեկ նշանակում է որ ինքի մասին մտածում է հոգա տանում էլի, վատ ես այ դեբիլ, այդ նշանակում է չի ուզում շուտ հանգստանա։ Երկու ունգեր խոսում են իրար հետ, ես մեկ ասում արա չգիտեմ խի, բայց հենց մտածում եմ պուտանկը բարի հոմանիշը որնա, անկախ ինձանից արա լիքը աղջկեքի անուններ եմ հիշում։ Արա մի հատ անմարդ կնիկը ալնում, գալիս է հարևանի տուն, ոպշում նստած կոֆե են խմում, ասում աղջի լավ ռուզում ես մարդը քեզի նորմալ մարդավարի քունի էլի, տան գործերը սաղ տոշնի անի, ամեն ինչ նորմալ լինի, ասում խի որ կինը չի ուզում որը տենց լինի, ասում դե ուրեմն ես կոխվի ոնց որ ես։ Արա երկու ունգեր են ելնում, մեկը մեկից մուտի լովչիկ ոպշում, ես մի ինգերը պատմում ասում, ապե նոր գնացի ոպշում խալա ձելնիկի դորը բացի սիրտս հոլանդական պանիր էր ուզում, արա տենում չկա, մի անգամից սրազ ու զակաս տվի հոլանդիայի տոմսերը բերին, թափով թռա հոլանդիա կերա եկա ոպշում մյուս ունը, ես մյուս ընգերն ասում, արա դու էդ ես ասում աղբեր ասում, այն որ էլա գնացի մտա սպալնի, տենամ Անջելինա Ջոլին ու Ջելիֆեր Լոպեսը տեղաշորից մշտ համված պարկացին, ասում արանենց հոգնացեի աղբել են Լոպեսին, ասում է քունեցի Անջելինա Ջոլին էլ հանեցի սիկտիր արեցի ոպշում, ես ընգերն ասում արա հո դու գյոտ չես, արա բախին է չզանգի իրանձի, արա ասում անգեր հորը սարեմ զանգի մերը տասեց Հոլանդիայում է։ Մի խոսքով այսքան է, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։